2019 թվականի հունվարին պաշտոնապես ուժի մեջ մտան զանգվածային լրատվության միջոցների հետ բարձրագույն դատական խորհրդի և դատարանների փոխհարաբերության կանոնները, որոնք հստակեցնում և բարելավում են դռնված դատական նիստերի լուսաբանելու պայմանները։ Կանոնների 17-րդ կետը սահմանում է, որ լրագրողները դռնված դատական նիստում առանց որևէ խտրականության և առանց նախնական հավատարմագրման կարող են անարգել ներկա գտնվել դատական նիստերին։ Նրանք կարող են մնալ նիստերի դահլիճում այնքան ժամանակ, քանի դեռ նիստերի դահլիճում են գտնվում նիստի ներկա գտնված մյուս անձինք։ Նիստերի դահլիճում հնարավորության սահմաններում անհրաժեշտ է լրագրողների գործնեության համար ապահովել պայմաններ և հստակ այդ նպատակի համար նախատեսված տեղ։ Այս փաստաթղթով հստակեցվում է դատական նիստի ընթացքում լուսատեսանկարահանում անելու և ուղիղ եթերով հեռարձակումներ անելու թույլտվություն ստանալու ընթացակարգը։ Այսպես, նախքան դատական նիստի սկսելը, լրագրողը բանավոր դիմում է դատական նիստերի քարտուղարին, տեղեկացնելով լուսատեսանկարահանելու, ինչպես նաև դատարանի դահլիճից ուղիղ հեռարձակում անելու ցանկության մասին։ Դատավորը տեղեկանալով դատական նիստին լրագրողի ներկայության և լուսատեսանկարահանում անելու ցանկության մասին, կայացնում է թույլտվություն տալու կամ մերժելու որոշում, որը պետք է ուղեկցվի անհրաժեշտ և բավարար հիմնավորումներով։ Ընդ որում, պետք է համարժեք հաշվի առնվի արդար դատաքննության իրավունքի լիարժեք պաշտպանության անհրաժեշտությունը։ Դատարանը նաև պարտավոր է օրենքին համապատասխան համարժեք հաշվի առնել արդարադատության շահը։ Կանոնների համաձայն դատավորներն այլևս իրավունք չունեն սեփական քմահաճությամբ սահմանել տեսանկարահանման համար որոշակի ժամանակ, ինչպես դա հաճախ պատահում էր նախկինում։ Դատարանի դահլիճից ուղիղ հեռարձակումն ու լուսատեսանկարահանումը ընդհատվում է միայն օրենսդրությամբ նախատեսված հիմքերով՝ դատարանի պատճառաբանված որոշման հիման վրա։ Զանգվածային լրատվության միջոցների հետ բարձրագույն դատական խորհրդի և դատարանների փոխհարաբերության կանոնները պարտադիր են Հայաստանի Հանրապետությունում գործող բոլոր դատարանների դատավորների համար։ Եթե դատավորներից որևէ մեկը խախտել է այս կանոնները, դուք կարող եք դիմել բարձրագույն դատական խորհրդին, տրամադրելով մանրամասն տեղեկատվություն ենթադրյալ խախտման վերաբերյալ։